Սարգսյան, դուք նշել եք, որ այս քրեական գործի սկիզբն անօրինական է եւ նաեւ անօրինական են հետագա բոլոր գործողությունները։ Կմանրամասնեք ինչու եք այդպես նշել։ Ուրեմն տեսեք, խնդիրը ինչու է այս քրեական գործում։ Քրեական գործը ըստ գործում արկա ինչ որ փաստաթուղթ կա, որտեղ նշված է, որ երբ որ քրեական գործը 2007 թվականին կարճվել է, ուղարկվել է դատախազին, որպեսզի օրինականություն ստուգվի, այդ պայդրությամբ եղել է դրանում 75 թերթ փաստաթուղթ։ Այս պայդրությամբ կա 35 թերթ փաստաթղթի պատճե, մնացած փաստաթղթերը ավելի շատ, այսինքն 41-42 թերթի տարբերություն կա, որոնք որ դրանց գոնե պատճեներն էլ չկան, ոչ միայն բնօրինակը ընդհանրապես քրեական գործի չկա, այլ նաև պատճեները չկան։ Հիմա տեսեք, ցանկացած քրեական գործում, եթե մի փաստաթուղթ պատճեի տեսքով է, օրենքը հստակ ասում է, որ այդ փաստաթղթի պատճեի իսկությունը պետք է հավաստվի պատշաճ կարգով արդ իրականացնող մարմնի կողմից։ Այսինքն պետք է հաստատի, որ սա իրական փաստաթուղթ է, սա իսկական է։ Հակառակ դեպքում պատճե է, որ ով ինչ ասենք, պատճեի հետ կարող է դրանում ավելացնել, պակասացնել, ներառել եւ այլն։ Դրա համար օրենքը այդ պահանջը նախատեսել է։ Այս առումով, երբ որ օրինական փաստաթղթերը չկան, միանգամից քրեական գործում համարում ենք, որ որևէ ապացույց ըստ էության գոյություն չունի, այս հիմքով քրեական գործը արդեն չի կարող շարունակվել։ Բայց ավելի կարևոր հանգամանք ասեմ։ Երբ որ Դավիթ Սիմոնյանը դիմում է հասցեագրել համապատասխան մարմնին, որտեղ նշել է, որ ժամանակին չեմ ասել, որ Հայկ Սարգսյանն է իմ ուղղությամբ կրակոց արձակել, հիմա եմ ասում այս նոր տվյալը, ուրեմն ցանկացած դեպքում ինչ պետք է անի վարորդ իրականացնող մարմինը, դատախազը, պարտավոր է վերցնել այս հաղորդումը, որտեղ նոր հանգամանքներ է հայտնում, համեմատի ամբողջ քրեական գործի հետ, խորությամբ ուսումնասիրի տեսնի արդյոք այս տվյալները այնտեղ արկա եղել են, թե ոչ։ Եթե որևէ անգամ այդ քրեական գործում, թեկուզ օպերատիվ կերպով դրա մասին հղում կատարված լիներ, թեկուզ որևէ մեկը ինչ որ տվյալ հայտնասիներ, բայց հաստատված էլ չլիներ, այս դեպքում չեն կարող ասել, որ սա նոր հանգամանք է։ Բայց այս դեպքում չունենալով քրեական գործը, չուսումնասիրելով քրեական գործը, չտեսնելով դրանում կա թե չկա, ընդամենը քննիչի նախորդ 2007 թվականի որոշման բովանդակությունը, երբ որ տեսնում են, որ Արտուր Ղևոնդյանի վերաբերյալ կարճումը տեղի ունեցել, ասում են, որ Հայկ Սարգսյանի վերաբերյալ տվյալ չի եղել։ Գիտեք, սա ընդամենը ենթադրություն է, սա օրենքից չի բխում, որովհետև նորից եմ ասում, եթե մենք ասում ենք, օրինակ այս տվյալը քրեական գործում կա թե չկա, եղել է թե չէ, միակ եղանակը դա տրամաբանությունն է, ուրիշ բան պետք չի, այդ քրեական գործը ամբողջությամբ ուսումնասիրել։ Հիմա ով է ասում, որ 42 թերթ մյուս նյութերում, որոնք որ այս բանին չկան, այսպիսի տվյալ չի եղել եւ սա իրականում նոր հանգամանք է։ Ով է դա ասում, ոնց է կարողանում հիմնավորի, այս հարցերի պատասխանները չկա։ Այս հիմքով եւս այս քրեական գործը չի կարող համարվել օրինական, հետեւաբար այն որոշումը, որ ի սկզբանե նոր հանգամանքներով վարույթը արդեն հարուցվեց, գլխավոր դատախազն վերացվեց կարճան որոշումը, այս դեպքում արդեն այսպես անօրինական է, հետեւաբար չէր կարող այս գործը շարունակվել։ Բայց եկեք մի հատ էլ առաջ գնանք։ Ասենք, որ թեկուզ սա էլ է օրինական, ամեն ինչ օրինական են միջև հիմա արել։ Ինչ են ասում։ Ասում են Դավիթ Սիմոնյանը ասում է, որ Հայկ Սարգսյանը մոտ 1.5 մետրից հեռավորությունից առջևից կրակել է իր որովայնին եւ վնասված պատճառել։ Սա նոր հանգամանքն է, որ ասում է։ Ուրեմն գործում արկային փորձագետների եզրակացություններ, երկու տարբեր եզրակացություններ, դատաձգաբան, դատաքիմիական փորձաքննությամբ ինչ են ասում։ Հակոստներն են հետազոտում, ասում են, որ վնասվածքները հետևի կողմից են, կրծքավանդակի հետին հատվածից են մուտքը եւ ելքը առջևից։ Դավիթ Սարգսյանը ասում էր, որ առջևից որովայնին է կրակել։ Արդեն տարբերությունը ակնհայտ է, բայց ուղղակի չեն ասում, հիմնավորում են, որովհետև այնտեղ վնասվածքները հագուստի թելիկները դեպի ներս են անցքի մոտ, դեպի ներս են ուղղված, իսկ ելքի հատվածում դեպի դուրս։ Սա նշանակում է, որ մտնելուց դեպի ներս են ուղղել, դուրս գալուց գնդակը դեպի դուրս։ Հետևի հատվածում կա այրված հատված, որտեղ որ գնդակը մուտք անելուց նաև այդ վառոդի մնացորդներն է մնում եւ այրում է տեղի ունենում, իսկ դուրս գալուց արդեն չկա, որովհետեւ մաքրվել էր այն հատվածում։ Այսինքն այս ապացույցների հիման վրա փորձագետները գտել էին, որ մուտքի անցքը հետևի կողմից է, կրծքավանդակի հետին ձախ հատվածից, ելքը առջևից։ Նաև կար համալիր փորձակնություն դատաբժիշկ դատաձգաբանների կողմից, որտեղ ասում են, որ կրակոցի պահին Դավիթ Սիմոնյանը հետևի ձախ հատվածով կրծքավանդակի ուղղված է եղել դեպի զենքը։ Հիմա այս ամբողջի համատեքստում վարույթ իրականացնող մարմինը ասում է, չէ, Դավիթ Սիմոնյանը այսօր նոր տվյալ է հայտնել, որ մոտ 1.5 մետր հեռավոր, այնտեղ ասում է փորձագետները ասում են 10-ից 30 սանտիմետր մոտ տարածություն, այստեղ 1.5 մետր։ Այսինքն տարածություն, դիրք, հեռավորություն, այս ամեն ինչը չի համապատասխանում Դավիթ Սարգսյանի ցուցմունքներին, բայց համարվում է, որ Դավիթ Սարգսյանը ճիշտ ցուցմունքներ է տվել։ Այս ամբողջը այնպիսի խախտումներ են, որ
եթե իրականում եմ ասում, այս քրեական գործը չվերաբերվեր Հայկ Սարգսյանին, վստահ եմ, այսպիսի քրեական գործ երբևէ դատարան չէր գաներ հասներ։ Այսինքն ես խիստ կասկածում եմ, որ դատախազությունում սրա մասին չեն հասկանում, խիստ կասկածում եմ, որ քննչական մարմինը չի հասկանում։ Բավականին լուրջ պրոֆեսիոնալներ կան, եւ այս գործը եթե իրանք նայել են, մեր հսկող դատախազն էլ բավականին լավ մասնագետ է, վստահ եմ ինքն էլ գիտի սրա մասին։ Բայց չէ, այս դեպքում հակառակն է գործում։ Ավելին ասեմ, եկեք պատկերացնենք մեկ այլ քրեական գործ, երբ որ կհիմնավորվի, որ Դավիթ Սարգսյանը ճիշտ է ասում, դեմ դիմաց կանգնած 1-ից 1.5 մետրից կրակում է մեկ կրակոց որովայնին, որից հետո անմիջապես տանում են հիվանդանոց, որպեսզի հանգարց չմահանա, չեն շարունակում, որպեսզի ասենք անձին սպանեն եւ այլն, բայց ասում են սպանության փորձ։ Սպանության փորձի չի ասում, ուղղակի դիտավորություն է պետք նպատակ անձին սպանելու եւ իր կամքից անկախ հանգամանքներով չկարողացա սպանել։ Հիմա էս էլ իր հերթին, այսինքն արդյոք դատախազությունը գտնում է, որ այս պայմաններում ուզում էին սպանել, ուզում էր Հայկ Սարգսյանը սպանել, հա, Դավիթ Սիմոնյանին, եթե անգամ ինքնակրակ է։ Տեսեք, ինչքան խնդիրներ կան, բայց այս քրեական գործը դատարանում, այս քրեական գործը քննվում է այսքան երկար ժամանակ, նույնիսկ որոշ ժամանակ կալանավորեցին այս հիմքով։ Ինչ են սա արել, որովհետև դրանից ավելի ցածր, օրինակ 112 հոդվածի առաջին մասի պարագայում, եթե հիմնավորվի, որ Հայկ Սարգսյանն է, եթե, ապա սա ընդամենը 112 հոդվածի առաջին մասը, ծանր մարմնական դիտավորությամբ, որի համար վաղեմության ժամկետները քրեական պատասխանատվության ենթարկելու անցել է։ Ինչի դրեցին սպանության փորձ, որպեսզի վաղեմության ժամկետների հիմքով հանկարծ գործը չկարճվի, որ կարողանան կալանավորել։ Հիմա այստեղ օրինականություն է, ակնհայտ է, որ ոչ։ Ինչի են անում, կարծում եմ իրենք կպատասխանեն։ Հաջորդ դատական նիստի նոր միջնորդություններ ներկայացնելու եք դուք։ Հաջորդ դատական նիստին մենք պետք է շարունակենք փաստաթղթերի հետազոտումը, դրանից հետո նաև այդ չներկայացած վկայի հարցը պետք է քննարկվի, եթե ներկայանա հարցակում ենք, եթե չէ քննարկենք ցուցմունքների հրապարակումը, որից հետո դատանը պետք է հարցնի միջնորդություններ կան թե չէ, ըստ պայդրության վերջնական որոշում չունենք, մենք ունենք միջնորդություններ թե ոչ, եթե չունենանք, արդեն կանցնենք դատական վիճաբանությունների փուլ, որպեսզի դատախազը ներկայացնի մեղադրական ճառը կամ, չգիտեմ, գուցե այլ որոշում կայացնի։ Սարգսյան նաև երեք նաև Սերժ Սարգսյանին էին հրավիրել հատուկ քննչական ծառայություն եւ նրա նկատմամբ մեղադրանք էր հարուցվել, որ գումար հափշտակելու վերաբերյալ եւ նրա փաստաբանը նշել էր, որ սա քաղաքական հետապնդում է։ Հիմա դուք ինչ եք կարծում, հնարավոր է նաև որ Հայկ Սարգսյանի նկատմամբ էլ նույն քաղաքական հետապնդումն իրականացվում։ Գիտեք, ես Սերժ Սարգսյանի մեղադրանքի հանգամանքներին չեմ տիրապետում եւ չեմ կարող ինքս որևէ գնահատական տալ։ Եթե նրա փաստաբանը հայտարարել է, վստահ եմ, որ որոշակի դրա հետ կապված իր եզրահանգումներն ու հիմքերը ունի հայտարարելու։ Հայկ Սարգսյանի մասով ես այս պայն ձեռնպահ կմնամ հայտարարել դա քաղաքական է թե ոչ։ Մի բան ակնհայտ է, որ իշխանափոխությունից հետո, հեղափոխությունից հետո այս process-ը տեղի ունեցավ եւ այս process-ը տեղի չունեցավ օրինական։ Հա? Ուրեմն ես երբևէ որևէ գործով դեմ չեմ եղել, որ թեկուզ իշխանափոխությունից հետո process-ներ լինեն եւ դա բնական է, որ պետքա լինեն, հա, կապ չունի ում հետ կապված ինչ եւ այլն, այսինքն կարող են նման process-ներ լինել, բայց այս process-ները երբ որ օրինական տեղի չեն ունենում, իմ համար արդեն սա որևէ նշանակություն չունի երբ է տեղի ունենում։ Եկեք պատկերացնենք, հա, այսօր ասում են, որ մենք քննում ենք մի քրեական գործ, որով նախկինում ապօրինություններ է տեղի ունեցել, բայց մենք այդ քրեական գործը ըստ էության քննում ենք ապօրինություններով։ Հիմա ուզում եմ տարբերությունը հասկանալ։ Նախորդ ապօրինության եւ ներկայիս ապօրինության ո՞րն է այս տարբերությունը։ Անձինք իմ համար անձինք որևէ կարևորություն չունեն այս հարցում, եթե խոսքը գնում է իրավական պետության մասին եւ իրավաբանության մասին։ Չի կարող ապօրինի եղանակներով օրինականություն հաստատվել։ Սա եթե հստակ ֆիքսեն մեր իրավապահ մարմինները, հետագայում իրենք այս մասով խնդիր չեն ունենա։ Պատկերացնենք մեկ այլ հեղափոխությունից հետո սկսեն սա քննել, թե ով ինչ ապօրինություն է արել։ Հետո դրանից հետո քննեն մյուսը, այսինքն սա անվերջ երևույթ կլինի, իսկ եթե լինի օրինական ընթացակարգեր, խնդրեմ, ես որպես պաշտպան եկել եմ դատարան, ներկայացնում եմ անօրինական ընթացակարգ։ Եթե կարողանան հիմնավորել, որ օրինական է, շատ բարի, բայց որևէ հիմնավորում այս քրեական գործի պարագայում չկա։ Ես այնքան ակնհայտ եմ ներկայացնում խնդիրները։ Միշտ կարելի է ասել, որ մենք չենք տեսնում այս փաստաթղթերը, բայց փաստաթղթերը, որը որ գործում կա, երևում է, որը որ չկա, Դավիթ Սիմոնյանի մասով ինչի փորձաքննություն չնշանակեցին։ Վնասվածքները ակնհայտ երևում էին մարմնի վրա բազմաթիվ, միջնորդում ենք փորձաքննություն, տեսնենք հարվածի արդյունքա թե չէ, ասում են Դավիթ Սիմոնյանը ասաց, որ մոծակն է կծել։ Ակնհայտ կապտուկներ, վնասվածքներ, չգիտեմ, մեջքի ցավ բան եւ այլ։ Այս դեպքում ցանկացած օբյեկտիվ դիտորդ կասի, որ նշանակեիք փորձաքննություն,
Փորձագետը կտար, որ մոծակն է գծել, կպարզվեր, որ մոծակն է գծել։ Ինչ եք մի անգամից դուք ընդունում։ Իսկ իմ մոտ կասկած է առաջանում, երբ որ չի նշանակվում, ուրեմն մոծակը չի գծել։ Կարող իրականացնում մարմինը գիտի, որ չի գծել, հետեւաբար չեն ուզում խնդիրները բարձրաձայնվի։